Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Եկամուտների հաշվառման և գանձման վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարական 108 ներկայացնել տեղեկատվություն քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող այգիների, պուրակների և այլ տարածքների վարձավճարների չափը բարձրացնելու ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Արգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ, որ առկա 3502 հասարակական և այլ նշանակության հողի վարձակալության պայմանագրերից 1802-ը արդեն իսկ հաշվարկվում է նոր կադաստրային արժեքով, 565 վարձակալների մասով ծանոցումը իրականացվել է, սակայն ծանոցումը չեն ստացել վարձակալները, 363 առկա են խնդրահարույց, այսինքն ապամոնտաժման ենթակա, մահվան հիմքով կամ պետական գնացում չստացած վարձակալներ։ Քանիսը կներեք վերջինը։ 363, դա հասարակականների մասով, 119-ը վարչական շրջանների կոմիսի նպատակարմա չի եղել ծանուցման, այսինքն հետագայում տեղ ապամոնտաժման հավանաբար աշխատանքներ պետք է իրականացվեն, իսկ 16325 ավտոտնակների, օժանդակ շինությունների, խորդանոցների և այլ վարձակալական պայմանագրերից 10105-ը, այսինքն ավելի քան 62%-ը հաշվարկվում է նոր կադաստրային արժեքով, 1375-ը ծանուցվել են, սակայն վարձակալը ծանուցումը չի ստացել, և առկա են 428 խնդրահարույց, ելի նույն ապամոնտաժման ենթակա, մահվան հիմքով կամ պետական գրանցում չստացած վարձականներ։ Այսպիսով հաշվետու ժամանակահատվածում ընդհանուր վարձականների թվի համեմատ 8%-ի չափով աճատեղի ունեցել նոր կադաստրային արժեքով հաշվարկողների մասով։ Միաժամանակ հայտնեմ, որ վարձականների ավելի քան 95%-ի մասով արդեն իսկ տարվել են կամ ծանուցման կամ ճշգրտման աշխատանքներ, և ըստ էության ներկայումս տարվող հիմնական աշխատանքները պայմանավորված են նախկինում կատարված աշխատանքների արդյունքում ծանուցումը չստացած կամ ճշգրտման ենթակա այլ վարձականների մասով ևս մեկ անգամ տարվող աշխատանքները։ Շնորհակալ եմ։ Այս աշխատանքը այնքանով է կարևոր, որ Երևան քաղաքում տարբեր այգիներում, կանաչ զանգվածներում տարբեր վարձակալության պայմանագրեր տարիներով եղել են խնդրահարույց։ Խնդրահարույց են առումով, որ այդ այգիները այն տեսքի և այն նշանակության չեն բերվել, ինչ որ առհասարակ իրենց հիմնադրման օրվանից իրենց նպատակը եղել է, և սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք նորից բացենք պոտենցիալ գործող վարձակալների հետ խոսակցություն, պոտենցիալ նոր վարձակալների հետ խոսակցություն, որ այս այգիների տարածքները շատ կարևոր է, որ բացի իրենց բիզնես նպատակներից նաև չմոռանանք, որ մարդկանց հավաքատեղի են, մարդկանց համար զբոսնելու վայրեր են, և նոր նախագծեր հենց մենք ինքներս առաջարկենք և գործող վարձակալներին, և եթե չի ստացվում, չենք կարողանում որևէ համաձայնության գալ, նոր մրցույթներ հայտարարենք, այսինքն խզենք նախկին պայմանագրերը, որովհետև վստահ չեմ, որ բոլորը ուզում են ուղղակի տենց այս ավելի մեծ վճարները վճարեն և էլի հին տրամաբանությամբ շահագործեն այդ տարածքները։ Մենք դեմ չենք առհասարակ, եթե մարդիկ էլ չեն ուզում, որոշակի մրցակցային հենքով նոր տրամաբանության պետք է այս այգիները տալ վերավարձակալության, բայց այն պայմանով, որ նախագծանախահաշվային նախագծերը մեզ հետ կամ պետք է համաձայնացվեն, կամ այդ նախագծերը մեր կողմից պետք է ներկայացվեն, որովհետև այո, շատ կարևոր է, որ նաև բիզնեսը ունենա որոշակի հետաքրքրություն այս պրոցեսում, բայց նաև չենք մոռանում հանրային գերակա շահը, այսինքն մարդկանց այդտեղ լինելու, այդ միջավայրում լինելու ամենակարևոր պայմանը։